Ինչ է ստացվում, այնինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում, նկատի ունեմ ընտրությունների կեղծումը, բռնաճնշումները եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը 8-9 տարի ղեկավարել է ոչ բարով Հայաստանի Հանրապետությունը, մի նախկին էլ ինքն է, թե ընտրություններից առաջ, թե ընտրության հենց օրը, թե ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը միջև առեսօր ինքը վախի մթնոլորտում է։ Ինքը իր խուճապը հանգեցրեց նրան, որ ժողովրդին լռեցնի, կալանավորելով, ձեռփակալելով, այն ոնց որ ինքն էր ասում, կզստեմ, չոքստեմ, պարկստեմ, չգիտեմ ինչ։ Ինքը վախի մթնոլորտում է, ինքը ներկապահին մեծամասնություն էլ չի կազմում։ Ինքը ասում էր, եթե ես չլինեմ մեծամասնություն, սեպտեմբերին լինելու է պատերազմ։ Հիմա շատ կուզե իր աչքերի մեջ նայելով հարց տայի։ Մեծամասնություն չես ազգային ժողովում, սպասենք պատերազմի, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը ինքը տեղով չարիք է այս ազգի գլխին։ Իրանք էլ են համոզված, հարությունն էլ համոզված, որ ծրագրերը հենց այնպես գրվում են, ու դրանք երբեք էլ չեն իրականացվում, փայլունագույն օրինակ, որ ասենք 26 թվականի բյուջեով նախատեսված չէր, որ թոշակառուների թոշակը 10,000-ով կավելանա, չէ՞ որ բյուջեն նախատեսի։ Եվ ինչ-որ մի օր արթնացան ու որոշեցին, որ պետքա բյուջեից այդպիսի գումար, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Իշխանությունը գնաց այդ քայլին 10,000-ով բարձրացրեց։ Որովհետեւ ինքը պետքա ապրանքները թանկացներ, իսկ դա առաջինը թոշակառուներ զգալու։ Փորձեցին մեղմել, էլի, փորձեցին, ասենք 25% թոշակը բարձրացրեցին, մի 60-70% ապրանքի գինը բարձրացրեցին, էլի Որոշ շրջանակներ դա ասում են ընտրակաշառք։ Դե ասելով չի, դա բոլորս էլ խանութներից առևտուր անում ենք, այս մարդ չկա որ խանութ չմտնի, չափած մարդը, ձուն արդեն 100 դրամ է, 13 դրամ էր ձուն մի ժամանակ, ընտրակաշառքի բա ինչ է, իշխանությունները ասում են նույնը, անում են ճիշտ հակառակը, խեղաթյուրված մտածելակերպով անդամներ ունի ցանկացած հասարակություն, որը ոչ մի տրամաբանության, ոչ մի սահմանադրության, ոչ մի օրենքի մեջ չի տեղավորվում։ Ես ուրեմն Facebook-ով մի բան հրապարակեցի, որում ասվում էր, որ եթե ընտրությունների արդյունքները հունիսի 6-ին հրապարակեին, հարցեր չէին առաջանա։ Մի օր առաջ ասեին ընտրությունների արդյունքները, այսքան հարց չէր առաջանա։ Ում ուզենան կկալանավորեն ցանկացած բան քրեորեն պատժելի է, բայց շապազանեցնում են, բայց եթե ուզենան մի 60 տարեկան, չգիտեմ, ինչ որ տարիքի մարդու համար մի հատ բան հայտնաբերեն, որը քրեորեն պատժելի է, անպայման կհայտնաբերեն, ստրես են ապրեցնում հասարակությանը։ Մարդը կա բանջում, հելմա մեկ մի հատ այնպես բան ասում, 1000 հոգի, 2000 հոգի ստրես են տանում։ Սարքում են, դզում են, ինչ որ մի հատ ձայնագրություն, մեկից ձայնն է գալ, այդ մեկից ձայնը ով է, ասենք կոնկրետ չկա պատասխան։ Հետո գիտեք ինչ կա, ախպեր ջան, արա մեռնեմ ջան, մեր օրենքով չէ, սահմանադրություն ունենք, չգիտեմ, չէ, ախպեր օրենքով չի կարելի։ Այդ աթոռի վրա կլեյկակ սոսինս կակսված, որ քաղցա երևի այդ աթոռը, ես չեմ կարող ասել, ես իր տեղը չեմ կարող, բայց բաներ կա, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, հետո ինք իրան հակասում է, դրանում ոչ մի խոսք։